Բաստերով խոսելն այս տաղավարում ամենևին էլ համարձակություն չէ։ Փակ թեմաներին անդրադառնալն էլ ամենևին ոչ խիզախություն։ Երկրի շապատը, ճշմարտությունն ու անաչառությունը այստեղ անխախտելի պայման են ու մշտական ձեռագիր։ Քննարկում ենք շապատվա 7 օրերը, գրանցված միջադեպերով, քաղաքական, տնտեսական, սոցիալական իրադարձություններով, ամենայն մանրամասնությամբ։ Անհանգիստ սահման եւ ամուր պատներ, դիվերսիոն գործողության ցալկերն ու պաշտպանվող զինվորները, բացառիկ կադրեր մարտական գործողությունների վայրերի։ Ադրբեջանական ողնաշարը առաջինը կոտրածները, Խարինտակի հերոսական մարտն ու Արցախյան պատերազմի ճակատագրի որոշումը 22 տարի անց։ Սահմանը պահեցին նաև մաքսավորները, աննախադեպ բացահայտում, աննախադեպ ծավալներ եւ աննախադեպ կասկածամտություն։ Թուրքիա-Պարսկաստան թմրանյութային ուղու հայկական ուղեփակոցը, խոսում են գործող անձի։ Ինչպես են համայնք պահում եւ դիմագրավում ապրող եւ արարող հայություն, հատուկ ռեպորտաժ Հալեպիտ։ Դեմերը արդյունք են արձանագրում սահմանադրական դատարանի թայմաութը եւ կենսաթոշակային համակարգի դեմ պայքարի հետագա ռազմավարությունը։ Երկրի շապատը, Գեղամ Մանուկյանի հեղինակային մեկնամանությամբ։ Կիրակի երեկոյան 22:30, միշտ նույն ժամը։